3-10 տիրադավները գնացել էին մայր տաճար, մայր աթոռ, պահանջով, որպեսզի հրաժարական տա վեհափառ հայրը։ Տեսաք դուք ինչ տեղի ունեցավ, մոտավորապես 7-8 հազար կամ 9 հազարի մասին էր խոսքը, հավատավոր ժողովուրդը գնացել էր աջակցելու վեհափառ հորը եւ իր կողքին կանգնելու, դուք տեսաք, թե ինչ էր կատարում, եւ ակնհայտ ՔՊ-ն Նիկոլը կարողացել էր ինչ-որ մարդկանց հավաքել եւ բերել մոտավորապես մի 150 հոգի։ Ինչ տեսանք եւ ինչ հետեւություն այս ամենից, անգամ խոսքի հնարավորություն չտրվեց այդ 10 տիրադավների, որ իրենց խոսքը հնչեցնեն։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այդ մարդկանց, մեր բոլոր քաղաքացիներին, բոլոր քաղաքական ուժերին, որոնք կոչ արին եւ գնացին աջակցելու վեհափառ հայրապետին։ Իսկապես դա հաջողված ակցիա էր եւ մենք տեսանք, որ իշխանությունը մարդ չունի բերելու։ Եւ ճիշտ ասած, բոլորը խոսում են եկեղեցու պառակտելու մասին, պառակտում չկա, որովհետեւ նրա 99%-ը տեղում է վեհափառ հայրապետի շուրջը։ Դուք ասում եք 10 տիրադավ, իրականում դրանցից 5-ն էին այնտեղ, հա, այն մյուս 5-ը նույնիսկ չերևացին։ Ճիշտ ասած, ես կուզենայի Վրթանես Սրբազանը կարևոր Արցախի թեմներով, այ վայ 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 վայ, ոնց թողեց, փախավ Արցախից։ Ես կարծում եմ, բայց առջևում փորձություններ են, ուզում եմ ժողովրդին ասել, որ հայ առաքելական եկեղեցու դիրքերի խարխլումը դա ադրբեջանա, թուրքա, եվրոպական պրոյեկտ է, այն հովանավորվում է Ադրբեջանի, Թուրքիայի, ինչպես նաև Եվրամիության կողմից, եւ որպեսզի մենք ինտեգրվենք թուրքական, թուրանական աշխարհի հետ, Հայաստանի ղեկավարությունը ամենայն հավանականությամբ, այո, համաձայնվել է թուլացնել, ոչնչացնել, զրոյացնել, դա արդեն չգիտեմ ինչպես բնութագրեմ, հայ առաքելական եկեղեցու դերը։ Տեսնում եք, ինչքան լծակներ ունի Նիկոլը, բայց այնուամենայնիվ էլ չի կարողանում մարդ հավաքել։ Ես այդտեղ ներկայ էի, տեսա, որ անգամ այն 100 հոգին, որ եկել են, պարզ է, չէ, պարտադրված, սոցիալական ծանր վիճակի մեջ են, աշխատատեղի հարցը եւ այլն, եւ այլն, անհարմար էին զգում, թույլ չէին տալիս, որ իրենց նկարահանեն, այսինքն այլևս Նիկոլը խնդիր ունի մարդ հավաքելու։ Ինչ է իրեն մնում, միայն մնում է ուժով, ԱԱՑ-ով, ոստիկանությունով։ Ասեմ, որ, չգիտեմ, երևի արժե, որ Նիկոլն էլ իմանա, կամ գուցե մեզանից լավ գիտի, որ ոստիկանները, այսպես ասեմ, եթե իրենք տեսնեն մի փոքր ուժ կամ ազդեցություն, վստահաբար իրենք թողնելու են Նիկոլին, անցնելու են այս կողմ։ Ի՞նչն է Դա միշտ այդպես եղել, ոստիկանությունը միշտ անցնելու է ուժեղի կողմը, դա բնական է։ Գիտեք, մեր վերջին հարցումը ցույց է տալիս, որ 79%-ը դեմ է այդ հարձակումին հայ առաքելական եկեղեցու վրա, միանշանակ դեմ է։ Ավելի շուտ դեմ է եւս 11%-ը։ Կողմ է միանշանակ հարցվածների 0.8%-ը։ Հիմա 0.8%-ով կրոնական հեղափոխություն անելը դա անիմաստ բան է։ Հետ կքաշվի, ինչ եք կարծում, երեկվա պատկերից հետո հետ կքաշվի, բայց շատերն ասում են, դուք Նիկոլին չեք ճանաչում եւ իր տերերին։ Հետ չի կարող Հետ չի քաշ, չի կարող, հա։ Նիկոլի հետև կանգնած են Էրդողանը, Ալիևը եւ նաեւ Եվրամիությունը։ Եւ նաեւ Եվրամիությունը։ Ինչ Եվրամիության խնդիրը ո՞րն է։ Դուք նաեւ ակնարկեցիք, որ թուրանական մեր ծրագիր, այսինքն Եվրամիությունը այսօր նպաստում է թուրանական Հայաստանին ձեռ մի տվեք, Թուրքիա, Ադրբեջան, մի բնաջնջեք, մենք կանենք այնպես, որ ամբողջովին կձուլվի ձեր հետ եւ Հայաստանի տարածքը նվաճելու կարիք չկա, առանց այդ էլ ձերը կլինի, որպեսզի ձևավորվի թուրանական աշխարհը, որպեսզի սիրելի պարոն Էրդողան, Ալիև, կամ չգիտեմ, գնում եմ մինչև Միջին Ասիա, օրից մի օր Ուկրաինայից հետո դուք գնաք Ռուսաստանի դեմ կռվելու։ Մեզ պետք է Ռուսաստանը ջլատել եւ ռեսուրսները վերցնել։ Սա իմ կարծիքն է, իմ անալիտիկ դատարկությունը, որովհետև Եվրամիությանը Հայաստանը չի հետաքրքրում, աղքատ բալաստ երկիր է։ Հայաստանը Եվրամիությանը հետաքրքրում է այնքանով, որքանով այդ պետությունը անդադ հակառուսական քաղաքականություն կտանի։ Իսկ այսօրվա Միացյալ Նահանգները իր իշխանությամբ Թրամփով? Այս ռեգիոնը Միացյալ Նահանգներին առանձնապես հետաքրքիր չէ։ Այդ դեպքում ինչու փորձեցին այս միջանցքին տիրանալ կամ գալ այստեղ։ Դե տիրացան, հիմա տեսնում եմ պրոյեկտ առաջ չի։ Քեզ մոտ նստած ես չէի ասում, հեսա վաղը մյուս օր Ռուսաստանը կասի, բա Հայաստան Մաքսային միության անդամ ես։ Ինչ միջանցք։ Այդ ոնց է բեռը մտնում առանց Եվ դա մաքրասերծելու։ հասկացրեցին միջալոց Ոչ թե հասկացրեցին, ուղիղ խոսքերով ասին։ Ուղիղ խոսքով ասեցին, այո։ Անցավ 4 ամիս չէ ընդամենը, բայց կարելի էր չէ օգոստոսին ինձ լսել։ Հիմա պատասխանը ո՞րն է Ռուսաստանի հետ հարցադրման, Հայաստանը չունի։ Էդ ոնց եկեք Եվրասեսից, եթե ինչ որ ուրիշ տեղ ունեք գնալու։ Դե ունեն, բանը Թուրքիան չի։ Թուրքիայի գիրք է, էլի։ Թուրքիան չէ, Թուրքիա սահմանը այսքան բանից հետո նույնիսկ սահման չի բացում։ Ինչու, պարոն Բագրատյան։ Թուրքիան ասում ատոմական չունենաս, ընձրից էլեկտրական կանած, որ երբ ուզենամ անջատեմ։ Կետաս 4 անգամ թանկ Բաքվից գազ կառնես։ Մեր Գրիգորյանն ինչ ասում, իմիջիայլոց լավ Երեկ որ հայտարարեցին այդ նավթին, հա։ Բան էլի, մեր ոնց կարելի է մեր Գրիգորյանը բանակցի Հայաստանի Հանրապետության շահից։ Ես արդեն մի քանի անգամ ասել եմ, բանկերից այն բանկում, որ ինքն աշխատում էր, երբ որ ինքը դուրս եկավ գնաց փոխվարչապետ, վերջապես այդ բանկը սկսեց ծաղկել։ Բայց որպես ձեռքբերում է համարում, որ Ադրբեջանից կարողանալու են արդեն ներմուծել են բենզինի մասին է խոսքը նավթի։ Ոնց է գնահատում, հայտարարեցին։ Հիմա ցորեն էլ էին ներմուծել։ Չգիտեն ինչ։ Դե հետո պարզվեց անասնակեր էր։ Հա, հա։ Հիմա չի բացառում բենզինն էլ, հա, այդպես։ Բենզինն էլ կարող անասնա խմիչք լինի, էլի։ Այդպես է գնահատում, թե հայ ժողովրդի այն մի հատվածին էլ 3%-ը, որ դեռ Նիկոլի հետ է, գայթակղվի, ոգևորվի, ասի, տեսեք, կոմբիկերն եկավ, անասնակերն եկավ, հիմա էլ բենզինն եկավ, արդեն չաղ ու բախտավոր կարող ենք ապրել Նիկոլի հետ։ Արդեն ասացի, չեմ, կրկնվել չեմ ուզում։ Եվ վերջին հարցը, պարոն Բագրատյան, դուք այն ի սկզբանե ասեցիք, որ անպայման ոչ մի գնով հանկարծ վեհափառը հրաժարական չտա, եւ մենք տեսնում ենք, որ վեհափառը ամուր է։ Եթե հրաժարական չի տալիս, դուք էլ ասում եք, որ Ալիևն ու Էրդողանի պահանջն է եւ նաեւ Եվրոմիության պահանջն է։ Այս դեպքում ի՞նչ է մնում անել Նիկոլին։ Հնարավոր է, որ գնա ծայրահեղ քայլի, այն է ձերբակալել վեհափառ հորը։ Հա, բայց վեհափառ հորը ձերբակալելուց հետո հայ առաքելական եկեղեցին միայն կուժեղանա, բա եկեղեցին ինչ անի։ Եկեղեցին կնշանակի իր ուզեցա, Լավ, եկեղեցին գնա ինչ որ մեկի նշանակի, բայց ժողովրդին ինչ անի։ Ժողովուրդը չի ուզում այդ փոփոխությունները։ Չեմ կարծում։ Չեմ կարծում։ Հիմա ուրիշ հարց, հիմա վստահ եմ Թուրքիան, Ադրբեջանը, ինչպես նաև Եվրամիությունը մտածում են ինչպես հաղթահարել հայ առաքելական եկեղեցու վետոն։ Հա։ Ես չգիտեմ դրա պատասխանը, այդտեղ 3, 4, 5-ը զարգացումներ կարող են լինել, բայց եթե վեհափառը չի հրաժարվում, չեմ կարծում նրան կձերբակալեն, եւ ժողովուրդն էլ մնում է վեհափառի հետ, դա նշանակում է, որ ժողովուրդը հաղթանակ է տարել։ Ժողովուրդը կորցրեց Ղարաբաղը, բայց կպահպանի հավատը։ Դուք կարծում եք միայն եկեղեցու հարցն է, ինքը փորձում է տարանջատել, մասնատել, նա համաշխարհային մեծ ցանց ունի, չէ՞, մեր հայ առաքելական եկեղեցին հայաստանյաց այսպես առանձին դարձնել, հետո նաև ասում են, որ իրեն շատ հետաքրքիր է եկեղեցու գույքը, եկեղեցիները, տարածքը, չգիտեմ ինչ, նաև Նիկոլի ախորժակի իմանալ, այս հարցն էլ կա, չէ՞։ Նորագույն տվյալները ցույց են տվել, որ ընդհանուր առմամբ ոչ մի տոկոս շարժ չկա, որ օլիգարխներից բանով եկալ, ավելացել են օլիգարխները։ Դուք գիտեք, որ քանի որ տնտեսության ծավալները այսօր ընթացքում ավելացել են, ապա օլիգարխական գույքը առնվազն 2 անգամ ավելացել է, նոր ընտանիքներ են ավելացել օլիգարխների շարքում, ինչպես օրինակ Բադալյանները, Եսայանները եւ այլն, որոնք ազդում են գաղտնի պետության քաղաքականության վրա։ Դուք գիտեք, որ 10 անգամ պակասել է պետական պատվերները մրցույթով տեղաբաշխելը, գերակշռում է գնումները մեկ անձից, որ կոռուպցիան արդեն չի բանի մեջ։ Իհարկե, այս ամենի ֆոնի վրա, եթե եկեղեցին գրավի, ինչ լավ գույքեր կան, կծախի, էլի, հա, հասկանում եք։ Մենք կարող էինք ինչ-որ տեղ ասել, թե եկեղեցին լավ կլի, սենց վարվի, սենց վարվի, բայց դա ուրիշ հարց է։ Իսկ այստեղ խոսքը վերաբերում է նա ոչնչացնելու մասին։ Բայց ես չեմ կարծում, որ նրա պատվիրատուներին Թուրքիա, Ադրբեջան, Եվրամիություն հետաքրքրում է եկեղեցու գույքը։ Չէ, իրենց պարզ է, իրենք ուրիշ խնդիր են լուծում, բայց Նիկոլին ճանաչելով նաև ինքը իրենք չեն որոշել ինչ անել։ Երևի սկզբից զրույցն եղել է, որ դարձնենք հայ կաթոլիկ եկեղեցի կամ հայ կաթոլիկ չկնես, հունա կաթոլիկ կնեք, հունա կաթոլիկ եկեղեցի, այդպիսի մի եկեղեցի առաջացել Ուկրաինայում, Մոլդովայում, Վրաստանում, ես կներողություն խնդրում, հայ կաթոլիկ եկեղեցի չէի ուզում ասել, որովհետև մենք օրինական հայ կաթոլիկ եկեղեցի ունենք, այնտեղ խնդիր չունենք։ Բայց հիմա երևի նրանք ասում են, չէ, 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 չէ։ Կարող է պատահի այստեղ Թուրքիա եւ Եվրամիության կարծիքը տարանջատի, Թուրքիան պնդի, որ սա պետք է դառնա մահմեդական երկիր։ Ես չգիտեմ ինչպիսին կլինի ռեակցիա։ Չգիտեմ։ Ինչ խորհուրդ կտաք, չգիտեմ, մի անգամ ասել եք, նույն բանը կկրկնեք վեհափառ հորը, եթե դիմեք, նույն բանը կկրկնեք, որ Հանգիստ ինքը ինձանից պակաս տարիքով չէ, հանգիստ պետք է ամեն ինչ տանի, ոչ մի բան նրան չի սպասվում։ Այսօր այնպես է եղել, որ մեկ սրանք հարվածում են քաղաքական ուժերին, մեկ հարվածում են սրբազաններին, մեկ հարվածում են զինվորականներին, մեկ հարվածում են գործարար մարդուն։ Այսօր հարվածն եկել է եկեղեցու վրա, պետք է դիմանալ։ Պետք է դիմանալ։ Հայ առաքելական եկեղեցին, ի տարբերություն նույնիսկ իշխանության կամ պետականության, ինքը գիտի ինչպես դիմակայել։ Ինքը 1700 տարի է կա։ Բայց մյուս կողմից փակուղու առջև է կանգնած Նիկոլը, Ռուսաստանում այնտեղ հասկացրեցին, որ այսպես խաղեր չի լինելու։ ԵԱՏՄ, ԵՄ, պիտի ընտրություն կատարես։ Բոլոր եկամուտները հիմնական գալիս է այնտեղից։ Ինչ է անելու ինքը։ Փակուղու առաջ չի կանգնած Նիկոլը։ Դուք հիշում եք, ոնց էր Տրամպից ձախ թևում ինքը նստած, Ահա։ ստորագրելուց հետո ժպտում, աչքերով անում եւ այլ եւ այլ։ Հիմա քթից դե բերեցին։ Ամերիկյան դեսպանն ինչ ասում, ասում Հայաստանի վրա բուլդոզերով անցել են, ասում, այս ինչ համաձայնագիր է։ Դա ավելի վատ է, քան թե միջանցքը։ Իրենք են ասում։ Իրենք են ասում։ Շատ լավ, ինչ տարի է սպասվում ես 2026-ին։ Լավ տարի է Հույս սպասվում։ ունենք 26-ի սկզբում առաջին Ժողովրդին կոչ եմ անում խելքը հավաքի եւ խելքը հավաքի եւ առաջիկայում ուզեն չուզեն ընտրություններ կլինի Մոլդովան հա։ Եկեք չբացառենք նաև արտահերթ ընտրություններ, որովհետև եթե այդ թշնամին արագացնում է ամեն ինչ, ազգակործանել հետ արագացնում է, ինչու՞ ոչ, հնարավոր է նաև արտահերթ ընտրություններ լինեն։ Ես մարգարե չեմ, որ ասեմ այդպես կլինի, դա հնարավոր է։ Ահա։ Մարգարե չեմ ես։ Բայց այդ ընտրություններում ժողովուրդը, եթե այս իրադարձությունները շփացում ցույց տվում, ժողովուրդը կարող է հաղթել։ Շնորհակալություն։